Իր գրավոր տեքստով հայտնել որ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ստել է հայրենակիցների եւ անգամ իր կուսակիցների առաջ։ Շաբաթներ պարզվեց ինձանից, որպեսի պարզեմ, թե ճիշտ է արդյոք Նիկոլ Փաշինյանը այս տարվա հունվարի 14-ին Գավառում հայտարարել, որ վերջերս իմացա, որ մի խումբ մանկավարժներ կամ գիտնականներ դիմել են կրթանախարություն առաջարկելով հայոց պատմություն առարկան վերանվանել Հայաստանի պատմության։ Հիշում եք այս հայտարարությունից հետո աղմկարույթ մեծ նախաձեռնություններ եղան։ Նա կրթության նախարարությունը իր մի պատասխանով հրաժարվեց ինձ տեղեկացնել, արդյոք գրավոր նման առաջարկ եղել է եւ տրամադրել, պատճառը հղում տվեցին, որ անձնական նամակագրությունը գաղտնի է, կարող են չհրապարակել։ Ազգային ժողովում ստիպած պնդեցի, որ օրենքով պարտավոր է եւ ես չէի պահանջել որևէ սիրային նամակ կամ այլ գրություն, որ կրթության նախարարությունն էլ ինձ մերժեր։ Երկրորդ գրավոր նորից հարցապնդումն ուղղեցի կրթության նախարարություն եւ միայն օրերս ստացա պատասխան, որով հայտնում է, որ գրավոր դիմում կրթության նախարարություն չի մուտքագրվել։ Նիկոլ Փաշինյանը, հիշեցնեմ, հունվարի 14-ին հայտարարել է, թե տեղեկացել է, որ մի խումբ մանկավարժներ կամ գիտնականներ դիմել են նախարարություն։ Այսքան, երկու նամակ, երկու պատասխան։ Հերթական անգամ պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը հասարակության առաջ հանդես եկել հայտարարության, որը իրականությանը չի համապատասխանում։ Պարզապես մեկ անձի կամակորությամբ, պարզապես մեկ անձի մտքի ինչ-որ մի ծայրով որոշում է կայացվել, որ հայոց պատմությունը պետք է որ վերափոխվի Հայաստանի պատմությամբ։ Իհարկե տասնյակ հազարավոր դեմ կարծիքներ նաև հնչեցին հանրային հարթակներում եւ հստակ եղավ, որ իշխանությունը գաղտագողի չի կարող այս հարցը լուծել եւ կյանքի կոչել։ Իրականում այս ամենն անում է մեկ պատճառով, որպեսի հերթական անգամ պարզ լինի, թե ինչպես կարելի ամեն քայլափոխի սուտ խոսել, ինչպես անում է Փաշինյանը, եւ վերջապես որպեսի պաշտպանենք, պահպանենք մեր ժողովրդի, մեր թագավորությունների, մեր պետականությունների ընդհանուր պատմությունը, հայոց պատմությունը, եւ այն չդարձնենք լոբ Հայաստանի պատմություն։ Դա մնաց։